Եթերում զինուժն է, բարև ձեզ, ամառային զորակոչն ավարտվեց, օգոստոսը նորակոչիկների նախապատրաստության ու լիարժեք զինվորական կյանքի մեկնարկի շրջանն է։ Զինվորների այն մասը, որը զորակոչվել էր օրեր առաջ, արդեն մասնակցել է երթման արարողությանը։ Մնացածը պատրաստվում են այդ կարևոր իրադարձությանը։ Օգոստոսը տոնական է նաև նորանշանակ սպաների համար։ Այս օրերին նրանք արձակուրդում են, սակայն շուտով կանցնեն ծառայության, ստանալով սպայական առաջին կոչումը։ Եվ այսպես նախ համարոտ չափատվա թեմաների մասին։ Պաշտոնական մեկնարկով ու առաջին ելույթով բանակային միջազգային խաղերն ակտիվ փուլում են զինուժի հատուկ ռեպորտաժը Ռուսաստանի Դաշնությունից։ Երթվում եմ նորակոչիկների զինվորական օրացույցի ամենահիշարժան ու տոնական օրվա տպավորություններն անմահացրել է զինուժի տեսախցիկը։ Նորակոչիկներին զուգահեռ ծառայության են պատրաստվում նաև ապագա սպաները, կուրսանտները հանձնել են ավարտական քննությունները։ Հատուկ ռեպորտաժ իրանցի փոքրիկի կյանքը փրկած սպայի մասին, լեյտենանտ Օհանյանի ծառայությունը սահմանին և մարդասիրական քայլը անսահման նվիրումով։ Եվ լեգենդար օդաչու, որի մասին խոսում են արդեն մի քանի տասնամյակ, պատիվում է մեջը ներկայացնում է Ռուբեն Եսայանին, մարդ, ով այսօր էլ իր հսկայական փորձը փոխանցում է երկնքի պահապաններին նոր սերնդին։ Եվ այսպես Ռուսաստանի Դաշնությունում մեկնարկած միջազգային բանակային խաղերն ակտիվ փուլում են։ Մեկ շաբաթ է, ինչ խաղերի մասնակիցները ծանոթացել են իրենց կցված տեխնիկային, անցկացրել առաջին մարզումներն ու այս օրերին ելույթներ են ունենում մի շարք մրցաձևերում։ Դրանցից ամենադիտարժանն ու սպասվածը անկասկած տանկային բիաթլոնն է։ Խաղերի ընթացքում տարբեր ուղղություններով հետևում և դրանք լուսաբանում են նաև իմ գործընկերները։ Զավեն Մաթևոսյանն է ամփոփում բանակային միջազգային և մրցութային շաբաթը մեկ տեսաշարով։ Республика Армения. Republic of Armenia. Արդեն երրորդ անգամ բանակային միջազգային խաղերն անցկացվում են տարվա նույն ժամանակահատվածում, օգոստոսի առաջին կեսին։ Աշխարհում առաջին ռազմական խաղերի կազմակերպումը ստանձնեց Ռուսաստանը։ 21-րդ դարի այս ինքնատիպ ասպետական մրցույթն իր մասշտաբներով կարելի է համեմատել օլիմպիական խաղերի հետ։ Առաջին անգամ խաղերն անցկացվեցին 2013 թվականին, մասնակցեցին Ռուսաստանը, Հայաստանը, Բելարուսը և Ղազախստանը։ Այսօր մասնակիցների թիվը հասել է 4000-ի, ակնհայտ է, որ համեմատած անցած տարիների հետ միջոցառումը գերազանցել է իր իսկ ռեկորդը։ Արձանագրված են այսպիսի թվեր. շուրջ 650 միավոր ռազմական տեխնիկա, 80 ինքնաթիռ, 150 թիմ 28 երկրներից։ 2017 թվականի խաղերի բացման արարողությանը հուլիսի 29-ին ներկա էին մասնակից երկրների պաշտպանության նախարարներ, բարձրաստիճան զինվորականներ, բազմաթիվ հյուրեր, որոնց ողջունելով Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն մասնավորապես կարևորեց։ Հարգելի մասնակիցներ, հիշեք, որ հաղթանակը դա ինքն իրեն գերազանցելն է, անսահման հանձնառության և աշխատասիրության արդյունքն է։ Վստահ եմ, որ դուք կցուցաբերեք նպատակասլացություն, ոգու ուժ և տոկունություն, արժանիորեն կհաղթահարեք բոլոր փորձությունները և կհասնեք ձեր առջև դրված նպատակներին։ Ներկայացվեցին մասնակիցներին ուղված տարբեր երկրների նախագահների բարեմաղթանք ուղերձները, բարձրացվեց բանակային խաղեր 2017-ի խորհրդանիշ դրոշը և մրցումներին առաջին անգամ մասնակցող երկրները հանդես եկան իրենց ազգային երկու բարով։ Բանակային խաղեր միջազգային մրցույթը բացվեց նաև այն երկրներում, որտեղ կանցկացվեն տարբեր 5 վարժաձևեր։ Ղազախստանում, օրինակ, հանդիսավորությամբ բացվեց դիպուկահարի սահմանագից մրցույթը, որին մասնակցում է նաև հայկական պատվիրակությունը։ Այստեղ մասնակիցները կմրցեն անհատական և զույգ հաշվարկներով դիպուկահարի հերթափոխ փուլերում։ Կկիրառվեն SVD դիպուկահար հրացան, ատարճանակ Մակարով և RGD 5 ուսումնական նռնակ։ Մինսկում հանդիսավորության բացվեց ընկերակցության զինվոր վարժաձևի մրցույթը։ Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի և Ռուսաստանի թիմերն իրենց ուժերը կչափեն 5 փուլերում։ Առաջին փուլն Էրուդիտն էր, որը մեկնարկեց հենց բացման արարողությունից հետո։ Այստեղ մասնակիցները դրսևորում են իրենց ռազմապատմական գիտելիքները։ Առջևում դիպուկության, ուժի մրցումներն են, ինչպես նաև գրականության գիտելիքների և պարային ունակությունների ստուգատեսները։ Բանակային խաղերի մերձ Մոսկովյան բացումից հետո պատվիրակությունների անդամները շրջեցին տարբեր երկրների կողմից ներկայացված ցուցասրահներով, ցանոթացան բանակային և ազգային ցուցանմուշներին, իսկ մինչև տանկային բիատլոնի առաջին մեկնարկը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը կիսվեց իր տպավորություններով։ Շատ մասշտաբային կազմակերպված իհարկե համաբանակային խաղեր են և շատ լավ գաղափար է, որ տարբեր երկրների զինված ուժերը կարող են իրենց հմտությունները, իրենց կարողությունները փորձել նաև խաղաղ պայմաններում, զորադաշտերում։ Ես մեծ հույս ունեմ, որ մեր մասնակից թիմերը կցույց տան իրենց կարողությունները։ Շատ բարդ մրցույթ է, որովհետև բազմաթիվ երկրներ են մասնակցում և բավականին բարդացված են պայմանները, բայց կարծում եմ մեր թիմերը գտնվում են լավ վիճակում և ակնկալում ենք գեղեցիկ լավ մասնակցություն և մրցակցություն։
Այս տարի Տանկային բիատլոն միջազգային մրցույթին մասնակցում են թիմեր 19 երկրներից, յուրաքանչյուրից 3 անձնակազմ։ Առաջին փուլն անհատական մրցավազքն է, որի ավարտին մասնակից երկրների լավագույն 12 թիմերը կանցնեն կիսաեզրափակիչ, ապա լավագույն 4-ը կմասնակցեն եզրափակչին։ Տանկային բիատլոնի երթուղին է, այն համալրված է մեկնարկի և ավարտի եզրագծերով, լիցքավորման և լիցքաթափման տեղամասով, կրակի վարման, տուգանային ժամանակի տեղամասերով, տուգանային շրջանով և խոչընդոտներով։ Մեկ շրջանը 4 կիլոմետր 100 մետր է։ Առաջին երկու մեկնարկն անցկացվեցին բացման արարողությունից անմիջապես հետո, իրենց ուժերը չափեցին Լաոսի, Անգոլայի, Տաջիկստանի, Ուգանդայի, Չինաստանի, Մոնղոլիայի, Քուվեյթի և Ադրբեջանի տանկիստները։ Հաջորդ օրը հուլիսի 30-ին կմրցի մեր անձնակազմը, իսկ մրցակիցները կլինեն Նիկարագուայի, Վենեսուելայի և Հնդկաստանի անձնակազմերը։ Տանկի հրամանատար Արման Արուստամյան, նշանառու օպերատոր Աշոտ Մանուկյան և մեխանիկ վարորդ Զավեն Աբրահամյան։ Նրանց է վստահված T-72B3 տանկը և հայկական անձնակազմի առաջին մեկնարկը։ Իսկ այստեղ մեր տանկիստների երկրպագուներն են՝ Զինակից ընկերները, Ռուսաստանի Դաշնությունում հայ համայնքի ներկայացուցիչները և անգամ տղաներից մի քանիսի ծնողներն ու հարազատները։ Մեր տանկիստների առաջին ելույթն է, առաջին հույզերն են՝ տագնապն ու ակնկալիքները։ Տանկային անձնակազմերի մեկնարկը տրվում է 1-2 րոպե տարբերությամբ։ Առաջին արգելքը խուսավարման գոտին է, որն իրենք տանկիստներն անվանում են օձ։ Արգելքների հաղթահարման կանոնների խախտման դեպքում համաձայն բիատլոնի կանոնների փոփոխության տանկն ուղևորվում է տուգանային ժամանակի տեղամաս, որտեղ իրականացնում է մեքենայի ստուգման, զննման պայմանական նորմատիվը։ Վարժադաշտում ստեղծված են այդպիսի 13 տուգանային հրապարակներ։ Այնուհետև առաջին կրակային վարժության համար անձնակազմերը մտնում են լիցքավորման տեղամաս։ Կրակն իրականացվում է կրակային գիծ դուրս գալուց հետո, հերթականությամբ հայտնվող 3 թիրախների ուղղությամբ։ Թիրախների հեռավորությունը 1600, 1700 և 1800 մետր է։ Վրիպելու դեպքում անձնակազմը կատարում է տուգանային շրջան, որի երկարությունը 500 մետր է։ Շարունակելով երթը, անձնակազմերը հաղթահարում են 1 մետր 20 սանտիմետր խորությամբ ծանծաղուտը, 7 մետր բարձրությամբ բլուրը, 40 մետր երկարությամբ կրակի տեղամասը, հակատանկային փոսը, ծնկաձև կամուրջը, սանրաձև տեղամասը և գրեթե 1 մետր բարձրությամբ պատնեշը։ Հաղթահարելով սրանք, մասնակիցներն անցնում են մարտական կրակի երկրորդ տեղամաս։ Կրակը վարում են զենիթային գնդացրից ուղղաթիռ թիրակի ուղղությամբ ընդամենը 15 փամփուշտով։ Ուղղաթիռը խոցված է, անձնակազմը կրկին անցնում է բոլոր բարդությունները և լիցքավորում 3-րդ կրակային խնդրի զինամթերքը։ 15 փամփուշտ զուգակցված գնդացրի և ապակյա թիրախը խոցելու համար։ Զեկուցելով, որ կրակն իրականացված է և զենքը լիցքաթափված, անձնակազմն ավարտում է 3-րդ շրջանը և հատում եզրագիծը։ Հաղթահարելով երթուղին ու արգելագոտիները մեր տանկիստներն առաջին մեկնարկում, եզրագիծը հատեցին 2-րդը Հնդկաստանի թիմի տանկիստներից հետո։ Финиширует команда Республики Армения! Браво, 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 браво! Браво, команда Республики Армения! Очень здорово все получилось. Да, мы здесь не самое лучшее время, но, безусловно, ребята сделали все, что смогли. Самая молодая команда. Շատ դժվար էր, ահավոր դժվար էր, բայց հիմնականում կարողացանք այդ ամեն ինչը անենք, կարողացանք 16 ժամանակում։ Ավելի լավին կցեկնենք մյուս անգամ ավելի լավին կհասնենք։ Հիմա մեր մնացած անձնակազմներին արդեն մենք մեր այս ունեցած փորձը արդեն իրաց կփոխանցենք, դաշտին ծանոթը ավելի իրաց կդարձնենք ու իրանց սպասումները, իրանցից այն սպասումները, որ ունենք, որ իրանք պետք է անեն, դա հաստատ իրանք կարդարացնեն։ Մինչ մեր տանկիստները պատրաստվում էին իրենց երկրորդ երթին, որը պետք է տեղի ունենար օգոստոսի 4-ին, մեր նկարանոց խումն ուղևորվեց Նովոսիբիրսկ, որտեղ բանակային միջազգային խաղերի շրջանակներում անցկացվում են զորային հետախուզության գերազանցիկ մրցումները։ Մասնակից երկրներն են Հայաստանը, Բելարուսը, Ուզբեկստանը, Զիմբաբվեն, Ղազախստանը, Չինաստանը և Ռուսաստանը։ Զինծառայողների առջև դրված խնդիրներից մեկն է օրինակ իջնել ուղղաթիռից և անցնել արգելագոտին։
Վերադառնում ենք մերձ Մոսկովյան Ալաբինո եւ օգոստոսի 4-ի առավոտյան ներկա գտնվում նույն օրը երթի դուրս եկած անձնակազմի հրահանգավորմանը։ Հայաստանյան պատվիրակության ղեկավար Գնդապետ Սասուն Բադասյանն է անձամբ զրուցում անձնակազմի հետ, քաջալերում նրանց մաղթում բարի երթ ու բարձր արդյունքներ։ Մեզնչապետ Հովանդակ Տանկի հրամանատար Հարություն Դավթյան, նշանառու օպերատոր Արթուր Գրիգորյան, մեխանիկ վարորդ Հայկ Գրիգորյան։ Տղաները պատրաստ են մենամարտի մարզիչներն էլ զբաղեցնում են իրենց տեղերը։ Նրանց հետ է նաև տանկային բիատլոնի հայկական մասնաճյուղի ղեկավար գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը։ Ի դեպ օգոստոսի 1-ին լրացավ վաստակաշատ զինվորականի 75-ամյակը։ Գեներալ, ով իր ապրած կյանքի մեծ մասը նվիրել է հայրենիքի անվտանգության ու պաշտպանությանը, եւ չնայած պատկառելի տարիքին նա այսօր էլ զինվորի կողքին է, անգամ արտերկրում, ոգևորում, ապրում եւ տոնում է նվաճումները երիտասարդ տանկիստների հետ միասին։ Մրցավարները բարձրացնում են դրոշները եւ մրցավազքը սկսվում է։ Մեր անձնակազմի մրցակիցները չեն փոխվել, կրկին Հնդկաստանն է, Վենեսուելան եւ Նիկարագուան։ Հայ տանկիստները մեկնարկում եւ հեշտությամբ հաղթահարում են արգելակոտիները։ Միայն կրակային վարժության ժամանակ մեկ վրիպումը ստիպում է Տուգանային շրջան կատարել եւ մեր անձնակազմը եզրագիծը հատում է երկրորդը։ Առաջիկա երկու օրերին տեսականորեն կշտկվեն եւ կվերացվեն նկատված թերություններն ու բացթողումները եւ հաջորդ անձնակազմը հնարավորություն կունենա առավել արդյունավետ հանդես գալ անհատական մրցավազքի վերջին փուլին։ Այսօր օգոստոսի 4-ն է եւ հայ տանկիստների երկրորդ անձնակազմը մասնակցեց մեր թիմի երկրորդ մրցելույթին։ Եվս մեկ անհատական մրցավազք, որը կանցկացվի օգոստոսի 6-ին, որից հետո կամփոփվեն արդյունքները եւ լավագույն 12 թիմերը կմասնակցեն կիսաեզրափակչին։ Այդ ամենի մասին զինուժի հաջորդ շաբաթվա թողարկման ընթացքում նույն ժամին, նույն վայրից։ Զավեն Մաթեոսյան, Վոլոդիա Տերաստվածադրյան, զինուժ Ալաբինո։ Ուղիղ մեկ շաբաթ է ավարտվել է ամառային զորակոչը, հետևաբար նորակոչիկների նոր հերթափոխն արդեն զորամասերում է, ծանոթացել է զինվորական կարգ ու կանոնին, ժամանակացույցին, իրենց իրավունքներին ու պարտականություններին։ Ընդ որում այս օրերին նրանք ակտիվ պարապմունքների փուլում են, շարային պատրաստություն են անցնում, փորձեր անում, մինչև որ կկանգնեն հրամանատարների առաջ ու կկարդան զինվորական ծառայության ամենակարևոր տողերը։ Երթման տեքստը։ Մեկը Լոռու մարզից, մյուսը Վայոց ձորից, մեկ ուրիշն էլ Սյունիքից ազգային բանակի նորակոչիկներին համախմբել ու մեկտեղել են զինվորական համազգեստն ու զորամասը։ Այսուհետ եւ երկու տարի շարունակ նրանց տունն ու ընտանիքը զորամասն է։ Միավորող գաղափարը հայրենիքի պաշտպանությունը։ Եվս մի քանի օր եւ նրանք հանդիսավոր երթով կանցնեն այս շարահրապարակով ու իրենց ծնողների, հարազատների ու սպայակազմի ներկայությամբ կարտասանեն իրենց կյանքի թերևս ամենակարևոր երթման խոսքերը։ Ծառայության անցնելով զինված ուժերում նրանք կերտվեն անձնվիրաբար ծառայել հայրենիքին, Հայաստանի Հանրապետությանը եւ հանուն նրա չխնայել կյանքը։ Կերտվեն անվերապահորեն կատարել հրամանատարների հրամանը, պահպանել ռազմական գաղտնիքը։ Հիմա այստեղ զբաղվում ենք շարային պատրաստությամբ, նախապատրաստվում ենք երթման արարողությանը։ Նախքան երթման արարողությունը անհրաժեշտ է եւս մեկ անգամ սերտել շարային քայլի կանոնները, վերհիշել քայլերքի տողերը, ցուցադրական ելույթների դրվագները։ Հատկապես զորամասի նորակոչիկները բուժանձնակազմի մշտական հսկողության ներքո են գտնվում։ Միջավայրի փոփոխություն, որին զինծառայողները դեռ պետք է հարմարվեն։ Զորամասի բժիշկները կարևորում են այս ընթացքում տղաներին մշտական հսկողության տակ պահելը։ Ուստի լրացուցիչ այցերը բուժկետ ցանկալի են։ Ես Սուրենն եմ, ծառայությունից առաջ զբաղվել եմ սպորտով, թեթև ատլետիկա, գնդի հրում, սկավառակի նետում ձևով, ունեմ ընտանիք, աղջիկ, երեխա 4 ամսական։ Ես Կարլենն եմ, արդեն 18 օր այս զորամասում եմ, մինչև զորակոչվելը սովորել եմ Երևանի պետական համալսարանում, մասնագիտությունս ինֆորմատիկա եւ կիրառական մաթեմատիկա, ծրագրավորող եմ։ Շատ լավ սպայակազմ ունենք, եւ դասակից հրամանատար եւ աշտի հրամանատար եւ ընդհանրապես ավելի բարձր հրամանատական կազմը շատ լավն են։ Բոլորից շատ սովորելու բան ունենք։ Զորանոցներից մեկում էլ նորակոչիկների մեկ այլ խումբ համազգեստի հարդարման կարգին է ծանոթանում։ Մյուսները զինվորի արտաքին տեսքի կանոններին, ոմանք էլ սովորում են, թե ինչպես է պետք հարդարել զինվորի մահճակալը, խնամել ու պատրաստ պահել մարտական զենքը։ Հանգստի ժամերն էլ տղաները փորձում են արդյունավետ անցկացնել։ Մեկն ընթերցանությունը նախընտրում, մյուսները շախմատ։ Քիչ հետո ճաշի ժամն է։ Բարի ախորժակ ու բարի ծառայություն տղաներ։ Նաիրա Համբարձումյան, Արթուր Ղարիբյան, զինուշ։ Իդեք ինձ երջանիկ զգալու եւ հպարտանալու պահերից, եթե ունեցել եմ երբևիցե կյանքում, ապա դրանցից ամենակարևորը զինվորների հայր լինելն է։
Ընդհանրապես ծառայել հայրենիքին յուրաքանչյուրիս պարտքն է, պահպանել հայրենիքը դա սուրբ գործ է։ Բարով ծառայեք, սիրելի բալիկներ, ծառայեք, վերադառնաք, որովհետև բանակում կդառնաք տղամարդ ու կիմանաք ու հպարտ պարզ ճակատով կասեք, ես պահում եմ հայրենիքս։ Նորակոչիկներից շատերի համար երթման արարողությունը դեռ արջևում է։ Մինչդեռ մի շարք զորամասերում նրանք արդեն անցել են հանդիսավոր այդ արարողությունը լիարժեք ազդարարելով իրենց զինվորական ծառայության մեկնարկը։ Նրանց համար այս փուլում գործնականին ավելանում են նաև տեսական պարապմունքները, ինտենսիվ մարզումները, ինչպես նաև զենքին և զինտեխնիկային տիրապետելու դասընթացները։ Պարոն Սերժանտ, կուրսանտ Գասպար ներկայացել է զինվորական երթում ընդունելու կապակցությամբ։ Փոքրինչ հուզված, բայց եւ խրոխտ քայլքով նորակոչիկները մեկ առ մեկ մոտենում են հրամանատարներին, երթվում ազնվիրաբար ծառայել հայրենիքին։ Շաբաթներ առաջ բանակի շարքերը ամալերս տղաները այսօր արդեն իրենց հարազատներին էին ներկայանում որպես ազգային բանակի զինծառայողներ։ Հանդիսավոր կերպով երթվում եմ։ Ազնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը։ Եվ հանուններս չխնայել կյանքս։ Ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրության օրենքներին։ Անվերապահորեն են կատարել հրամանատարների սահմանը։ Պահպանել ռազմական գաղտնիքը, ու թե դրժեմ երթումս։ Թող պատժվեմ օրենքի ողջ խստությամբ։ Երթվում եմ։ Մինչ շարահարապարակում ընթանում էր երթման արարողությունը, նորակոչիկների հարազատները փորձում էին գտնել ու տեսախցիկներով տպավորել հիշարժան օրվա բոլոր ակնթարթները։ Ծնողներից շատերը առաջին անգամ էին տեսնում իրենց որդիներին զինվորական համազգեստով, ինչն էլ ավելի էր ուժգնացնում դրանց հպարտությունն ու խուզմունքը։ Աղա երեխաներով ծառայեն, ու դեպի կյանք իրանք արդեն ուրիշ աշխարհ են նայում։ Միջոցառման հետևող Վարդանյան ամուսինները հպարտությամբ նկատում են, այս օրերին իրենց ընտանիքում թորնիկների հերթափոխ է։ Երեքը, ավարտելով զինծառայությունը, վերադարձել են հայերենի օջախ, փոքրը Արմենը այսօր տալիս է զինվորական երթումը։ Ալբերտ Եղիկյան ազատամարտի տարիներին զենքը ձեռքին պաշտպանել է հայրենիքը։ Այժմ, զինադադարից 23 տարի անց, նրա որդին է համալրում հայրենիքի նորօրյա պաշտպանների շարքերը։ Ուրախ եմ, որ ցույց համար, որ հայոց բանակում ծառայության է անցել։ Ժամանակին մենք ենք սահմանապահ, հիմա որդիս է պահել այդ սահմանը։ Այդ ամենը ուրախ եմ, որ աստորունությամբ կկատարեմ։ Եվս մի քանի ակնթարթ և կցագրված զենքերը անձնաց ու կարճատև արձակուրդայիններ ստացած զինվորները միանում են ծնողներին ու հարազատներին։ Անպայման երեխեքը պետք է ծառայեն, որովհետև տղեկը միշտ զինվորին ու զինվոր պետք է մնա։ Ես զինվորների ցավը տանեմ։ Նարսես Սիվանյան, Ելշե Սողոմոնյան, Զինուժ։ Սիրելի հայորդիներ, հայոց բանակին զորագրվելու քաչասիրտ տղերք, ձեզ բարի ծառայություն եմ մաղթում, մենք ձեզ շատ սիրում ենք, ինչպես որ դուք եք սիրում երկիր, տուն, սրբություն, հայոց դրոշ, հայոց ոգի, բայց առ մնաք տղեք, լավ գնաք, լավ գաք։ Քննություններն ավարտելով և պատրաստվելով պատասխանատու ծառայության նորանշանակ լեյտենանտներն այս օրերին կարճատև արձակուրդում են, ամփոփում են ուսումնառության տարիներն ու կենտրոնացնում ուժերը մշտական տեղակայման վայր մեկնելուց առաջ։ Նրանք ժամկետայինների պես վիճակահանությամբ են ընտրել իրենց ծառայության վայրը, ընդ որում մեծ մասն ինքնակամ ցանկություն է հայտնել ծառայության անցնել մարտական հերթապահություն իրականացնող զորամասում։ Ապարանից Երևան ու այստեղից էլ սահման Ենգոյան եղբայրների նպատակը զինվորական դառնալն էր, իրագործեցին, հաջորդ քայլը առաջնագծում հայտնվելն է։ Այսպես էին որոշել ու ջանք չխնայեցին լավագույն արդյունքներին հասնելու համար, ընդ որում երկվորյա եղբայրները սպա դառնալու մասին երազել էին վաղուց, միջնակարգ կրթությունը թողել, ընդունվել էին Մոնթե Մելքոնյանի անվան վարժարան, այստեղից էլ սկսվել է ծառայությունը։ Շատ էի սիրում զինվորականի գործը, ես ուրիշ մասնագիտության մեջ չէի պատկերացնում։ Բարձր առաջադիմությամբ ավարտելով վարժարանը անմիջապես դիմել են ռազմաուսումնական համալսարան, այստեղից էլ սերտել են զինվորական այբուբենն ու ենթականների հետ հաջողության հասնելու առաջնահերթությունները։ Տարոնն ու Տիգրանը արդեն սպա են ոչ միայն տեսական դասերն անցնելով, այլև գործնականում, երկուսն էլ մասնակցել են ապրիլյան քարորիային, դասակ ղեկավարել ու կարողացել խելացի պաշտպանության պահել սահմանը, հիմա էլ ձգտում են վերադառնալ այնտեղ, որտեղ մասնակցել են մարտական գործողությունների։ Ու հենց այս բանաձևով ավարտել են համալսարանն ու մասնակցել ապագա սպաների ծառայության վայրերի վիճակահանությանը, ավելի ստույգ, իրենք չեն մասնակցել, դիմել են վերադասին ու խնդրել իրենց առաջին գիծ ուղարկել հատկապես այն ուղղությամբ, որտեղ ամենից շատ իրենց կարիքը կա։ Նրանք միակը չեն, որ ընտրել են ծառայությունը մարտական հերթապահություն իրականացնող զորամասում, շատերն են այդպես որոշել, ընդ որում ոչ միայն տղաները։
Նազենին օրեր առաջ ավարտեց ռազմաավիացիոն համալսարանը, հիմա արձակուրդում է, սակայն նրան պարբերաբար կարելի է համազգեստով տեսնել։ Տերևս աշակերտական տարիներին էր որոշել ընտրել զինվորականի ուղին, զբաղվել էր սպորտով, հետո արդեն ուսումնասիրել ռազմական կրթության բաժիններն ու ընտրել ռազմաավիացիոն համալսարանը, նույնիսկ առանց մասնագիտություններին ծանոթանալու։ Ես գնացել եմ ոչ թե կոնկրետ մասնագիտություն ընտրելու համար, այլ կոնկրետ զինվորական դառնալու համար։ Իմ համար տարբերություն չկար, թե ինչ մասնագետ կդառնայի։ Ընդ որում Նազենին միակին շրջանավարտն էր, անկեղծանում է, տղաների կողքին սկզբնական շրջանում անսովոր էր, հետո արդեն դարձան մեկ ընտանիք, սովորեցին, օգնեցին, լրացրին միմյանց։ Տղաները օգնեցին ինձ, որ հաղթահարեմ այդ դժվարությունը և հասնեմ արդյունքի, իրենց հետ հավասար կարողանամ կանգնել շարք։ Հակաօդային պաշտպանությունն իրականացնելու է նաև Նազենին, նա մասնակցել է վիճակահանությանն ու ընտրել զորամասն ու այն ծառայությունը, որը պետք է իրականացնի առաջիկա երկու տասնամյակում։ 2017-ի օգոստոսը Նազենի ու մյուս շրջանավարտների համար բեկումնային է, ավարտում են ռազմաուսումնական հաստատությունը, նշանակվում են զորամասերում, անցնում ծառայության լեյտենանտի, հետո արդեն ավելի բարձր կոչում ստանալու ու առաջ խաղացման հնարավորությամբ։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական բարժարանը հայտարարում է ուսուցիչների ընդունելություն հետևյալ առարկաների դասավանդման համար. հայոց լեզու, անգլերեն, ռուսերեն, մաթեմատիկա, ֆիզիկա, կենսաբանություն, քիմիա, աշխարհագրություն, հայոց պատմություն, համաշխարհային պատմություն, ինֆորմատիկա։ Դիմորդները պետք է ճանոթ լինեն ուսուցման ժամանակակից մեթոդներին, մշտապես հետևեն արտերկրում եւ Հայաստանում դրանց զարգացման միտումներին։ Ուսումնական գործընթացում հանդես բերեն ստեղծագործական եւ նորարար մոտեցումներ։ Վարժարանում ուսուցումը կազմակերպվում է ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համատեղ մշակված ծրագրով։ Առավել մանրամասն տեղեկությունների համար կարող եք այցելել Պաշտպանության նախարարության պաշտոնական կայք էջ։ Հաջորդ տեսանյութը մեր կողքին ապրող բազմաթիվ հերոսներից մեկի մասին է, որոնց առաքելությունը առաջին հայացքից բացառապես զորամասում կամ մարտական դիրքերում է։ Բայց սա պատմություն է մեր բազմաթիվ սպաներից մեկի մասին, որոնց համար պատիվ ասվածը շատ ավելին է, քան մասնագիտական պարտականություններն ամենաբարձր մակարդակով կատարելը։ Սա պատմություն է սպայի մասին, որն առանց վարանելու օգնության ձեռք է մեկնում նաև դրա կարիքը կենսականորեն զգացող քաղաքացիական անձանց։ Այս դեպքում օգնության ձեռք է մեկնում ու երեխայի կյանք փրկում, պատմում է Նաիրա Համբարձումյանը։ Սերգեյին հանդիպում ենք զորամասի շարահրապարակում, նա ուսումնական գումարտակի դասակի հրամանատար է։ Նրա օգնությամբ եւ ցուցումներով զորամասի նորակոչիկները պատրաստվում են զինվորական երթման արարողությանը։ Առաջին հայացքից է նկատելի, երիտասարդ սպային զորամասում սիրում են բոլորը։ Հրամանատարությունը նրան առանձնակի հարգանքով է վերաբերվում ու բարձր գնահատում Սերգեյի մարդասիրական քայլը։ Դեռ կուրսանտական տարիներից 2012 թվականից լեյտենանտ Օհանյանը հանդիսանում է ոսկրածուծի դոնորների հայկական ռեյեստրի կամավոր դոնոր։ Վերջերս էլ նա հանձնեց իր դոնորական ցողունային ջիջները արյան քաղցկեղով տարապող իրանցի փոքրիկ մի երեխայի համար։ Զանգ ստացավ ոսրածուցի փոխներարկման ռեստրից եւ ինձ խնդրարկի կարգով եւ տեղեկության կարգով հասցրեցին, որ ես համընկել ինչ-որ քաղաքացու հետ, որը որ ծանր վիճակում պարկած է եւ ես համաձայնեցի օգնել։ Հետագայում ծանոթացա գործին, հասկացա, որ տվյալ անձնավորությունը երեխայը 12 տարեկան։ Սերգեյն անկեղծանում է, դեռ Տիգրան մեծ ռազմամարզական վարժարանում ուսանելու տարիներին, երբ արդեն հստակ որոշել էր, որ զինվորական է դառնալու, քաջ գիտակցում էր, որ ինքը ստանձնում է պաշտպանի առաքելություն։ Սերգեյի համոզմամբ հայսպան հենց դրանով է առանձնահատուկ։ Նա մարդկային կյանքի պաշտպան է։ Հայրենիքը հայրենիք է այնտեղ ապրող արարող մարդկանցով։ Երբ պաշտպանում ես հայրենիքը, պաշտպանում ես առաջին հերթին այդ հողի վրա ապրող մարդկանց։ Ասար։ Զգաս։ Դոնոր լինելը եւս մարդկային կյանքի պաշտպանության մի տեսակ է համարում։ Երբ իմացել է, որ իր բջիջները տրամադրվելու են երեխայի, շատ է հուզվել եւ մեծ հպարտություն ապրել, որ հենց օտարազգի երեխայի է օգնում։ Ասում է, հպարտ է, որ բարձր է պահում մեր պետության ու հայ սպայի պատիվը, թող օտար երկրում էլ իմանան, որ մեր բանակի սպան ոչ թե արյունարգու մարդասպան է, այլ մարդկային կյանքի պաշտպան, ով պատրաստ է փրկել կյանքեր անկախ ազգային պատկանելությունից։ Նաիրա Համբարձումյան, Արթուր Ղարիբյան, Զինուշ։ Հայաստանի Հանրապետության անկախության 26-րդ տարեդարձին ընթառաջ Պաշտպանության նախարարությունը հայտարարում է լուսանկարների մրցույթ, որին կարող են մասնակցել ինչպես պրոֆեսիոնալ, այնպես էլ սիրողական լուսանկարչությամբ զբաղվողները, անկախ սեռից, տարիքից եւ ազգային պատկանելությունից։ Սահմանվել է մրցույթի երկու անվանակարգ՝
Ես եմ եւ խաղաղության ակնթարթ։ Յուրաքանչյուր անվանակարգում կլինի 3 մրցանակային տեղ։ Հայտերն ընդունվում են մինչև 2017 թվականի սեպտեմբերի 15-ը։ Մրցութային կանոններին առավել մանրամասն ծանոթանալու համար կարող եք այցելել Պաշտպանության նախարարության Facebook-յան պաշտոնական էջ։ Հակաօդային պաշտպանությունը գերազանց եւ անթերի իրականացնելու ամենակարևոր նախապայմանն իհարկե մարդկային ռեսուրսն է, շուրջօրյա ու պատասխանատու հերթապահությունը։ Սակայն պակաս կարևոր չէ նաեւ զինված ուժերի տեխնիկական հագեցվածությունը։ Զինանոցը շարունակում է ներկայացնել բանակի սպառազինությունն ու ռազմատեխնիկական այն միջոցները, որոնք անխոցելի են դարձնում հայկական սահմանները, արձանագրելով հակառակորդի յուրաքանչյուր շարժ օդում եւ ցամաքում։ Թվականի մայիսի 28 գերմանացի 19-ամյա օդաչու Մատիաս Ռուստը սպորտային ինքնաթիռով շրջանցում է խորհրդային ողջ հակաօդային պաշտպանությունը, պտտվում ապավայրեջ կատարում գերտերության սրտում Մոսկվայի կարմիր հրապարակում։ Երիտասարդը արել էր այն, ինչ չէր հաջողվել բազմամյա աշխատանքի ընթացքում հակառակ ճամբարում գտնվող և ոչ մի պետության։ Նա հայտնաբերել էր անխախտելի համարվող համակարգի թույլ տեղը։ Նախորդ դարի միջադեպը առաջ քաշեց մի շարք հարցեր, մեղադրանքներ և առաջին հերթին վտանգ, չէ՞ որ ամենակարևորը պետության օդային տարածքի լիակատար վերահսկողությունը արդեն կասկածի տակ էր։ Ինչպես 20-րդ, այնպես էլ 21-րդ դարում կարևորվել և կարևորվում է երկնքի բանալու այս կամ այն կողմի մոտ լինելու առկայությունը։ Այդ է պատճառը, որ մեր զինված ուժերը անդմեջ աշխատում են հակաօդային միջոցները համալրելու և նոր միջոցներ մշակելու, ստեղծելու ուղղությամբ։ Կամայական օդային մարտի հաղթանակի կարևոր գրավականներից մեկը դա հակառակորդին նկատելն է։ Այսպես Հայաստանի Հանրապետության զինված ուժերը, զինված հայրենական արտադրության նոր կայաններով կարող են հակառակորդին նկատել անգամ իր իսկ տարածքում, ինչը հնարավորություն է տալիս դիտարկել նրա յուրաքանչյուր օդային շարժում։ Մասնագետներն ամենօրյա տքնանքով և մեծ պատասխանատվությամբ են աշխատում, արդիականացնում և վերազինում, քայլ առ քայլ փոխարինելով օդային հետախուզման խորհրդային միջոցները մեր սեփական արտադրության մեքենաներով։ Լամպային հաշվիչ համակարգ, իրարման բարդություն, հսկայական դետալներ։ Խորհրդային պետ-ասուտ համակարգին է եկել փոխարինելու հայկական արտադրության նոր կայանը։ Պարզ օգտագործման մեջ և անսխալ իր կիրառությունում։ Այս համակարգերը աշխատում են թվային կառուցվածքով, ինչը տալիս է հնարավորություն իրական ժամանակում գտնել հակառակորդին և տեղեկությունները տեղափոխել գլխավոր շտաբ։ Հերակառավարման հնարավորություն, ռադիոխափանումներից պաշտպանվածություն, ինքնախտորոշում և սա դեռ ամենը չէ, ինչին ընդունակ է մեր օդային տեղորոշման միջոցը։ Վերջին տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության արտադրության թվային հետախուզման, թվային ռադիոլոկացիոն հետախուզման միջոցները մեր համար մեծ հետախուզական հնարավորություններ են ընձեռել։ Նույնիսկ մեր աշխատանքային տեղերում, այ հիմա գտնում ենք իմ աշխատասենյակում, մշտապես կարող ենք վերահսկել, ինչ է կատարվում հակառակորդի ողջ տարածքի խորությունում, ինչով են զբաղված հակառակորդի օդային արձակման միջոցը, այդ ներկապահից տեղի ունենում Քյուրդամիրի օդակայանից 2 միավոր ինքնաթիռներ ուսումնամարտական թռիչքներ են կատարում և 1 միավոր ուղղաթիռ թռիչք կա։ Այս պահից նկատում ենք, որ ինչ որ մի հատ օդանավ կատարում է Վայրեժք Բաքվի օդանավակայան։ Ամբողջությամբ հակառակորդը գտնում է հսկողության տակ։ Միջոցը ստեղծման առաջինից կորից ստացավ լայն կիրառություն։ Նրա հնարավորությունն է գնահատեցին և արժանացին հակաօդային պաշտպանության այլ միջոցների շարքում պատվավոր տեղի։ Եվ այն միջոցով էլ պատվով կատարում է իր մարտական խնդիրը՝ մեր հայրենիքի օդային սահմանը պաշտպանելու գործում։ Նոր համակարգերը շուրջօրյա իրականացնում հերակառավարվող պայմաններում, ինչպես ինքնաթիռների ուղղաթիռների, այնպես էլ անօդաչու թռչող սարքավորումների և հրթիռների իրական ժամանակին հայտնաբերում։ Հայտնաբերման հարավորությունը ի տարբերություն մյուս ռադիոլոկացիոն կայանների, հայտնաբերման հարավորությունը ավելի է մեծացվել, որը ասում է մոտ 600 կիլոմետր շարժվող։ Այսինքն կայան հնարավորություն է տալիս հակառակորդի օդանավակայանից, երբ որ սկսում է նշանակետերը, օդային արձակման միջոցները բարձրություն հավաքել, հենց տվյալ պահից մեր ռադիոլոկացիոն կայանը իրականացնում է տվյալ նշանակետի հայտնաբերում և իրականացնում է ավտոուղեկցում։ Օդային մարտի ժամանակ ամենաառաջինը կրճատվում է որոշումներ կայացնելու և մարտական կլակվացելու խնդիրը։ Եթե ես աշխատասենյակում, աշխատանքային տեղում կամ ցանկացած պաշտոնատար անձ, հրամանատար, բանակի հրամանատարները, կորպուսների հրամանատարը, տեսնելով հակառակորդի նշանակետերը, որը որ խախտել է կամ կարող է կատարել խախտում, կարող են անմիջապես հրաման արձակել և ոչինչ ասել հակառակորդի օդային արձակման միջոցները։ Նկատել, ուղեկցել է ոչինչ ասնել։
Այս համակարգով են աշխատում յուրաքանչյուր երկրի հակաօդային պաշտպանության ուժերը, սակայն հակամարտությունում հաղթող է դուրս գալիս այն բանակը, որի նկատած նշանակետերի տեսակներն ավելի շատ են, ուղեկցվող օբյեկտների քանակը առավել, իսկ ոչնչացման հաշվարկային ժամանակը սակավ։ Հայրենական ռազմաարդյունաբերական համալիրն անընդմեջ զարգանում է։ Յուրաքանչյուր ամիս և շաբաթ ուսումնասիրում և ի հայտ են բերում զինտեխնիկայի արդիականացման, վերանորոգման և ստեղծման նոր ճանապարհներ։ Այս ամենը կատարում է մեկ նպատակով՝ ապահովել մեր խաղաղ ապրելու իրավունքը։ Մնացեք խաղաղությամբ։ Ողջույն, առողջ բանականությունը հուշում է, որ ամեն ինչ, ցանկացած երևույթ պետք է որ սահման ունենա։ Ցինիզմը նույնպես, կամ ցինիզմը նախ եւ առաջ, քանի որ երբ այն սահման չի ունենում, դա վերածվում է վտանգի։ Իսկ երբ այդ ցինիզմը դրսևորվում է մարդու կողմից, որը մի ամբողջ պետություն է ղեկավարում, վտանգն ակնհայտորեն ծայրահեղ շեշտադրվում է։ Կովկասում պետք է խաղաղություն ու եղբայրություն տիրի։ Եթե բանից անտեղյակ մարդուն մեջ բերես այս խոսքերը, ապա նրան կարող է թվալ, թե դրանց հեղինակն, ասենք, Ռոմի պապն է, միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարը, համամարտկային արժեքների գերակայության և խաղաղության որևէ այլ ջատագով։ Բայց Կովկասում խաղաղության ու եղբայրության անհրաժեշտության մասին այս խիստ գրավիչ խոսքերը պատկանում են բոլորովին այլ մարդու, որը խաղաղության ու եղբայրության մասին խոսելու ընթացքում որպես այդ արժեքների կրող տալիս է սեփական երկրի անունը։ Պատահական չէ, որ 2016-ն Ադրբեջանում հայտարարվել էր որպես բազմամշակութայնության տարի։ Իրականում դա յուրատեսակ ուղերձ էր տարբեր ժողովուրդների խաղաղ գոյակցության հնարավորության մասին, ինչը ցանկացած մեկը կարող է տեսնել Ադրբեջանի օրինակով։ Նկատեցիք, չէ, 2016-ն Ադրբեջանում հայտարարվել էր որպես բազմամշակութայնության տարի։ Իմաստը ամբողջ մարդկությանը ցույց տալն էր, որ տարբեր ժողովուրդները տարբեր կրոնների արժեհամակարգի պատմության և այլն հանգիստ կարող են գոյակցել միասին միևնույն տարածաշրջանում որպես ամենաիսկական եղբայրներ։ Լավ, ընդունենք, թե այդպես է, բայց արդյոք մի քիչ տարօրինակ բազմամշակութայնության դրսևորում չէ, երբ ասենք, տարածաշրջանում ապրող ժողովուրդներից մեկի մինչև ատամները զինված ներկայացուցիչները նույն 2016 թվականին ապրիլ ամսվա սկզբին մտնում են մեկ ուրիշ ժողովրդի տարածք, այդ տարածքում գտնվող խաղաղ գյուղ, որտեղ բազմամշակութայնության տրամաբանությամբ ապրում են իրենց եղբայրները, գիշերը կոտրում են այդ գյուղի ծայրին գտնվող տանն ապրող տարեց ընտանիքի դուռը, ներխուժում ներս, դիմահար կրակով սպանում 90 տարեկան տատիկի ու պապիկի, հետո կտրում նրանց ականջներն ու հեռանում, 90 տարեկան, ծերունիներ, որոնք մեծագույն ցանկության դեպքում անգամ չէին կարող որևէ վտանգ ներկայացնել հարևան ժողովրդի, մինչև ատամները զինված եղբայրներին։ Կրկնեմ, դա 2016 թվականին էր, այն տարի, երբ Ադրբեջանում հայտարարվել էր բազմամշակութայնության տարի, որի իմաստը ապացուցելն էր, որ Կովկասի ժողովուրդները կարող են և պետք է ապրեն խաղաղության ու եղբայրության միջավայրում։ Համաձայնեք, մի քիչ տարօրինակ պատկերացում ունեն մեր հարևանները խաղաղության ու եղբայրության մասին։ Հիմա դու ինձ ասա, ես ես մերձավորների ո՞նց սիրեմ, այդ բանդիտների, իրանք ինձ խփեն, ես իրանք սիրեմ։ Կամ արդյոք որևէ բանական մարդու մտքով կարող է անցնել խաղաղության ու եղբայրության մասին խոսել երկրի հետ, որի ղեկավարը բացահայտ հավակնություններ է ներկայացնում խաղաղության ու եղբայրության միջավայրում ապրելուն ձգտող ժողովուրդներից մեկ ուրիշի պատմական տարածքների հանդեպ։ Ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, այլև ժամանակակից Հայաստանը գտնվում են պատմական ադրբեջանական տարածքների վրա։ Ընդ որում, սա հայտարարությունն է, որն արվում է ամենաբարձր մակարդակով ու պարբերաբար։ Մեկ ուրիշ հայտարարությամբ տարիներ առաջ բացահայտ կերպով պնդում էր արվում, որ Ադրբեջանի թիվ 1 թշնամին հայությունն է, այսինքն աշխարի բոլոր հայերը, անկախ սեռից, տարիքից, բնակության վայրից և այլն։ Ու ստացվում է զավեշտալի մի իրավիճակ, երբ քեզ փաստացի ասում են, արի խաղաղ ապրենք ու եղբայրություն անենք իրար հետ, բայց ես միևնույն է սպանելու եմ քեզ, որովհետև դու իմ թշնամին ես, ու խլելու եմ քո տունը, որովհետև այն իմն է։ Ամեն ինչ իրականում շատ պարզ է։ 90 տարեկան ծերունիներին սպանող ու անարգող եղբոր հետ հարաբերվելու լեզուն մեկն է՝ ուժը։ Առողջ եղեք։ Նորանշանակ սպաների համար ոգեշնչման աղբյուրն օրինակներն են այն անունները, որոնք ժամանակի ընթացքում աչքի են ընկել իրենց սխրանքներով ու մասնագիտական փայլուն հաջողություններով։ Պատիվ ունեմեջ այս շաբաթ ներկայացնում եմ մարդու, որին ճանաչում եմ ողջ աշխարհում՝ Ռուբեն Եսայան, փորձարկող օդաչու, Ռուսաստանի հերոս, որին նաև խաղաղ երկնքի հերոս են կոչում։
Ամիսներ առաջ 70-ը բոլորած լեգենդար օդաչուի հետ զրուցել է Ներսես Սիվանյանը։ Ռուբեն Եսայանը ծնվել է 1946 թվականին Երևանում։ Նրա պապը, բուժծառայության գնդապետ Նիկոլայ Եսայանը, ղեկավարել է Չույկովի Փարապանց 62-րդ բանակի հոսպիտալը։ Զինվորական պապի օրինակով Ռուբենը ընդունվում է բժշկական ինստիտուտ, սակայն շուտով թողնում է ուսումը, քանի որ չէր կարողանում մոռանալ այն զգացողությունները, որոնք ապրել էր բարեկամ օդաչուի հետ Երևանից Մոսկվա թռչելիս ինքնաթիռի ղեկը բռնելու պահին։ Նստեղից թռանք, ես էլ կաբինում նստած եմ, քետիս նայում եմ։ Եվրոտ լոջիկին բարձրացրեց տեղից, ավտոպիլոտը միացրած, ասում անստի։ Նստի շտուրվալը վերցրած, գին որ դու ես։ Ես էլ շտուրվալը վերցրեցի արդեն։ 16 տարեկանից ավիակումբի խմբակում պլաներով թռչող Ռուբենը որոշում է կայացնում կյանքը կապել ավիացիայի հետ։ Ուզում էի վայելնի, ուչիլիշա, Տամբովսկի ուչիլիշա, մերս ամեն ինչ արեց, որ ոչ մի վայելնի։ Լաժդանսկի, գնացի Սասովսկի ուչիլիշա, ընդունվեցի, գերազանց ավարտեցի, ՎԿ հետ, Հայաստանում սկսեցի աշխատել։ 1980-ականներին Ռուբեն Եսայանը գործողվում է Անգոլա։ Այստեղ նա որպես Անգոլայի պաշտպանության նախարարի օդաչու բազմաթիվ թռիչքներ է կատարում արտական գործողությունների վայրեր։ 1983-ին ապստամները խոցում են ինքնաթիռը, սակայն Ռուբենին հաջողվում է իջեցնել վարվող ինքնաթիռը։ Վերադառնալով Անգոլայից, Ռուբենը աշխատանքի է անցնում հայկական քաղավիացիայում, սակայն զգում է, որ սովորական օդաչուի կանոնակարգված աշխատանքը իրենը չէ։ 1987-ին նա ընդունվում է Գրոմովի անվան փորձարարական օդաչուական դպրոց։ Առաջին կարգի օդաչուն հարկադրված էր ամեն ինչ սկսել զրոյից, քանի որ փորձարկող օդաչուն միանգամայն այլ մասնագիտություն էր։ Ոչ թե պասաժիրսկի ռեյսերես կատարում մի պունկտից մյուս պունկտ, այլ փորձարկում ես այդ ինքնաթիռը, որ տեսնես ոնց կարող է այդ ինքնաթիռը թռնի։ Այդ ժամանակից մինչ օրս Ռուբեն Եսայանը փորձարկել է 40 տեսակի մոդիֆիկացիայի ինքնաթիռներ։ Amphibia B-200 օդանավով նա սահմանել է համաշխարհային 5 ավիացիոն ռեկորդ։ 2002 թվականին Ռուբեն Եսայանը ծանր օդանավը իջեցրեց Սևանա լճի վրա։ Մինչ այդ ոչ մի ամֆիբիա չէր նստել ծովի մակարդակից 1930 մետր բարձրության վրա գտնվող ջրի մակերեսին։ Խորհրդային Սոցիալիստական Հանրապետությունների Միության փլուզումից ի վեր, մինչև 2001 թվականը ռուսական ավիացիան դադարեցրել էր թռիչքները դեպի Անտարկտիդա։ Տասնամյա դատարից հետո առաջին թռիչքի իրավունքը վերապահվեց Ռուբեն Եսայանին։ 2001 թվականի դեկտեմբերի 7-ին Իլ-76-ը վայրեջք կկատարեց Նավազարևսկայի օդանավակայանում։ Ուտեղից սկսվեց արդեն մեր թռիչքները։ Այդ օրվանից մինչ օրս Ռուբեն Եսայանը անձամբ է ղեկավարում դեպի Անտարկտիդա Ռուսաստանի Դաշնության օդանավերի բոլոր թռիչքները։ Ուրեմն 11 հոգուց լոջիկ իսպիտացիաներ առաջի կարգի։ Ոչինչ պատմություն, մենակ 6 հոգի են, որ թողել եմ ինքնուրույն թռիչքներին։ Սա հարավային Բևեռում տեղակայված Ռուսաստանի Դաշնության հանրահայտ Վաստոկ գիտական կայանն է։ Իսկ հայտնի է նրանով, որ հենց այստեղ 1983 թվականին գրանցվել է երկրագնդի ամենացուրտ ջերմաստիճանը՝ -89 աստիճան։ Ձյանտակ գտնվող կայանի 12 օգանոց անձնակազմի գործունեությունը բախված է 3 դիզելային գեներատորներից և տարին 1 անգամ դրանց համար թրթուրավոր տեխնիկայով ապահովող դիզվառելային նյութից։ Տրակտորներով քաշում են 1450 կիլոմետր, այդ բանով հասնում են դրանց։ Այդտեղ թողում են, որ դրանք վիտարի կարողանան այդտեղ ապրեն։ Այս անգամ, որ սկսել են տանել տրակտորները, հին տրակտորները, սկսել են ջարդվել, բան, այդ ոչ կեք սկսում են գցել, ոչ 105 տոննա այդտեղը բերում են 65 տոննա։ Առանց վառելիքի և դրա շնորհիվ ապահովող ջերմության Ռուսաստանի Դաշնությունը հարկադրված էր լինելու անորոշ ժամանակով սառեցնել գիտահետազոտական աշխատանքները և միջոցներ գտնել գիտնականներին տարհանելու համար։ Այդ ժամ Ռուբեն Եսայանը կապ է հաստատում ռուսական Անտարկտիկ արշավախմբերի ղեկավար Վալերի Լուկինի հետ և վառելիքը օդապարիկներով իջեցնելու տարբերակի առաջարկում։ Ասում եմ, օպիտ ես, դավայ զելեմ։ Սիրիոզնա, ասում սիրիոզնա։ Ну давай. Գիտական կայանի փրկության աշխատանքները մեկնարկեցին 2005 թվականի նոյեմբերին։ Քեյփթաունում Ռուբեն Եսայանի ղեկավարած օդանավում բարձվեցին վառելիքով տակառները, և ծանր օդանավը սկսեց իրականացնել վտանգավոր գործողությունը։ Տարին առաջ ես նրանց հետ խոսացել եմ, որ
պատրաստեք պլաշյատկեն, որտեղ պետք է գցենք էլի։ Հետո որ եկան այդ շտուրմը զսմանը կամազեր, նայես որտեղ են ցարկի պլաշյատկեն։ Հետո հասկացա։ Ծանրա դրանց համար այդ բարձյան վրա ծանրությունները դից քաշտանից իրանց տրուբեկը բանից զանտակից դուս եկած, հենց այդ ստանցիայից մի անգամից այդ պլաշյատկեն ցարկելին։ Շտուրմը ասում է, հենց ոնց գցենք ասում է, հանգարտ պարաշուտը չբացվի ասում է, կխփենք ստանցիան այս բոճկեքով։ 2005 թվականի նոյեմբերի 11-ին բոլոր 168 տակառները պարաշուտներով իջեցվեցին Վաստոկ։ Կայանը բրկված էր։ Խոսելով մեր ռազմական օտաչուների վարպետության մասին, Ռուբեն Եսայանը նկատում է, որ վերջիններիս արհեստավարժությունը մեր հայերիս գեների մեջ է, անվախության եւ անհնարինի սահմանները հաղթարելու ձգտման մեջ։ Այն ժամանակներից սկսած մեր պրոֆեսիոնալիզմը միշտ սովետական միության մեջ եղել է որպես ամենամեծ պրոֆեսիոնալներ բան։ Հարիության եւ ժողովրդների բարեկամության շքանշանակիր լեգենդար օտաչուն 2006 թվականին արժանացավ Ռուսաստանի Դաշնության հերոսի կոչման։ Այժմ նա ակտիվ զբաղվում է ավիացիայով, ղեկավարում է Ռուսաստանի Դաշնության քաղաքացիական պետական գիտահետազոտական ինստիտուտի թռիչքապորձարարական կենտրոնը։ Կյանքի ընթացքում Ռուբեն Եսայանի օտանավը խոցվել եւ այրվել է, վայրեջքներ է կատարել տայգայում, ջունգլիներում եւ Անտարկտիդայում, ամեն անգամ պատվով դուրս գալով ամենածայրահեղ իրավիճակներից։ Ներսես Իվանյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Ժողովրդի կողմից ինձ վստահված, պետական սահմանի մարտական դիրքը, պատրաստ եմ պաշտպանել ազնվիրաբար, մարտավորվում եմ ցեփորեն կրել, Հայրենիքի պաշտպանի հավերժական կոչումը, լինել զգոն եւ խիզախ, պատվով կատարել որդիական մարդկը, Հայրենիքիս, եկեղեցուս, ընտանիքիս, ծնողներիս, զինակից ընկերներիս, Ժամանատարներից սերը, արդանքն ու պատիվ հաստատելու համար, Աստծօրնությամբ, հզոր հավատքով, միշտ պատրաստ եմ մարդին, անոնիմ, մեր, եւ համայն Հայաստանի ապագայի, Երթում եմ, երթում եմ։ Եթերում Զինուժն է, շարունակեք հետևել մեզ նաև առցանց պաշտոնական կայքի սոցցանցերի եւ մեր YouTube-յան էջի միջոցով։ Ընդ որում մասնակցեք նաև Զինուժին նոր ու հետաքրքիր նախաձեռնություններին, որոնց մասին տեղեկատվությունը նույնպես կարող եք գտնել մեր ցանցային տիրույթում։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ եւ մինչեւ նոր հանդիպում։